Նիկոլ Փաշինյանը տավուշում էր խոսեց կրկին տարածքների հանձման մասին, ինչու դուք ձեր այցը կազմակերպեցիք հենց Տիգրանաշենու։ Դե որովհետև վաղը սա մասին են խոսելու, եւ երկրորդը վաղը չմուսոր մենք տավուշ ենք լինելու, այդպես չի որ չենք լինի։ Մասը մասին չխոսենք։ Սա ստրատեգիական կետ է։ Ժողովրդին տեղեկացնում ենք, որ չկա որևէ փաստաթուղթ, որով Տիգրանաշենը երբևիցե եղել է Ադրբեջանի կազմում, հասկանում եք։ Այդպեսի բան չկա։ Բացի դա, ինքը որ տալիս է, ինքը քարտեզա ցույց տալի, չէ՞, սարկած մակետ։ Մակետի վրա եթե ընդանենք, տալիս է որպես անկլա, ուրեմն ծակ պետք է լինի, հասկանում եք, ծակեր չկա։ Բայց պայմանակարոն է, եթե ընդունես անկլավ կա, դրանից մինչև Նախճավան 12 կիլոմետր ինքը հետել է տալիս։ Ճանապարհը։ Այո, իսկ գյուղը, ասենք, այդ դա Հայաստանի սուվերեն տարածքն է։ Այսինքն այս գյուղից հետո պետք լինի Հայաստանի սահմանապահ, հետո պետք լինի ադրբեջանական սահմանապահ, Հայաստանի սահմանապահ, հետո Հայաստանի սահմանապահ, նորից ադրբեջանի սահմանապահ։ Այսինքն սա բացարձակ աբսուրդ է, իր առասները, բացարձակ աբսուրդ է, Հասկանում եք։ Հետո որ ասում է, մենք ոչ մի բան չենք արել, տարածք չենք տվել, մի սանտիմետր տարածքանք ռեֆերենդում կլինի, ոչ մի ռեֆերենդում չի լինի։ Հաջորդը ինքը ի՞նչ ասում։ Ասում է, ադրբեջանցիք մեզ ասում են, որ մենք իրանցից գյուղատեղ ենք վերցրել, իսկ իրանք մեզից չեն վերցրել։ Սուտ ասում, բարձրաշեն է։ Կամ բարխու դարլի գյուղատեղի է, այնտեղ բնակավայր չի եղել։ Մի խոսքով էս ստերի տարափը, ինք իրա ժողովրդին կառավարությունից և մարզպետանից տանում անստում ոսկեպար, հենց նրանց դեպ խոսում է, այնտեղ ոսկեպարտի չկա, կարող է 1-2 հոգի վերջում թողել են նստի։ Եվ այսպես մենք պարզապես բզկտում ենք Հայաստանը, այս գյուղը տալով ընդհատվում է ճանապարհը դեպի Սյունիք։ Իհարկե կարելի է գյուղամիջյան ճանապարհները վեդիով ուրցածիրով դուրս գալ, բայց վտանգի տակ են հայտնվում, անմիջական վտանգի տակ են հայտնվում Պարու Սևակ գյուղը, դա Արատի մարզում է, և այստեղ սկսվում է արդեն Վայոց ձորի մարզը, Չիվանը Ելպինը վարի են գնում, Չիվա և Ելպին գյուղերը վարի են գնում։ Այստեղ այս գյուղը հանձնելով 4 գյուղ է դատարկվում։ Ասենք, եթե մենք Բարխուդարն ենք հանձնում Իջևանում, անպայման պետք է դատարկվեն Աչից, ուրեմն Այգեհովիտ, Վազաշեն, դրանք Իջևանի նախկին տարածաշրջանի գյուղեր են, այնուհետև Պարավակարը, որովհետև միակ ճանապարհն է, որ դեղա գնում, կթողեն դուրս գան մարդիկ, և ծախսել կդատարկվի նույն ոսկեպարը, Կիրանցը, Բաղանիսը, մի խոսքով, այսինքն, պլուս դրան ընդեղել մենք զրկվում ենք ճանապարհից, որով դուրս են գալի Վրաստան։ Պարոն Բաքրացյան, երբ դուք ժամանակին խոսում էիք այս խնդրի մասին, Գարիկ Սարգսյանը ձեզ հրավիրել էր խաշ ուտելու այստեղ, այդ հրավերը ընդունել եք։ Ընդունել եմ, եկել եմ, թող խաշ ուտենք։ Տեղյակը որ եկեք։ Ինչ ասեմ, թող հաղորդեք, թող զանգ տա ինձ, նորից գալիս եմ, այստեղ խաշ ուտելու։ Թող բերի նախկին այդ մարզպետներով բաներով, թող գան, մի հատ խաշի սեղան գցեն։ Պարոն Բաքրացյան, Նիկոլ Փաշինյանը Տավուշում հայտարարեց, որ սահմանազատումը հենց Տավուշից է սկսելու։ Դուք կարծում եք, որ այս տարածքները ինքը փուլային կտա, այսինքն նախ Տավուշում, հետո հերթը կհասնի Տիգրանաշենին, թե ընդհանուր փաթեթով։ Ընդհանրապես միայն, գիտեք, ինքը շատ լավ հասկանում է, ինքը մեզ բոլորիս հիմարի տեղը դնում։ Սահմանազատումը սկսում է նախնարանից, որ պայմանավորվում են, ինչպես պետք է սահմանազատում անեն, որ քարտեզներով։ Դա չորոշած, մենք այս ամեն ինչը կտանք, արդյունքում խաղության պայմանագիրն է կլինի, բայց արդյունքում ոչ մի տեղ գրած չի լինի, որտեղ է սկսվում և վերջանում Հայաստանը, որը անընդհատ արդեն և 2025-ին, և 2026-ին, 2027-ին Ադրբեջան անընդհատ մի բան ա ուզելու։ Բայց գյուղերից հետո նրանք կուզեն 3 ճանապարհ։ Իրանց կարծիքով Փաշյանը ստորագրել է միջանցքները, պետք է տա։ Սյունիքով գյուղացին չխանգարեն, այդ իրանց օգնությունը թող իրանց գլուխն ուտի, հասկանում եք, թողնեն գյուղացին գա Արարի, այս հողը Արարի, հիանալի խաղողագործության հողը, պայմանները կա, ջուրը կա, ինչի չեն թողնում, անգլավա, այդ ինչ անգլավի մասին է խոսքը։ Ես նույնիսկ 2 տարի առաջ լրատվամիջոցներին հայտարարել եմ, հիմա արեք գնանք այնտեղ նկարահանված ցույց տանք, արդեն մոտ 6 տարի է մի հրաշալի խաչքար մեր ուժերով կառուցել են, որ Տիգրանաշենում դնենք, թույլ չեն տալիս, այս է խնդիրը։
Պարոն Բաքրատյան, առաջ Նիկոլ Փաշինյանը տավուշում էր, խոսեց կրկին տարածքների հանձնման մասին, ինչու դուք ձեր այցը կազմակերպեցիք հենց Տիգրանաշենու։ Դե որովհետև վաղը սրա մասին են խոսելու, եւ երկրորդը վաղը չմուսոր մենք տավուշ ենք լինելու, այդպես չի, որ չենք լինի։ Մասը մասին չխոսենք։ Սա ստրատեգական դետա։ Ժողովրդի տեղակայեն, որ չկա որևէ փաստաթուղթ, որով Տիգրանաշենը երբևիցե եղել է Ադրբեջանի կազմում, հասկանում եք։ Այդպեսի բան չկա։ Բացի դա, ինքը որ տալիս է, ինքը քարտեզա ցույց տալի, չէ՞, սարկած մակետ։ Մակետի վրա եթե ընդանենք, տալիս է որպես անկլա, ուրեմն ծակ պիտի լինի, հասկանում եք, ծակեր չկա։ Բայց պայմանակարոն է, եթե ընդունես անկլավ կա, դրանից մինչև Նախճավան 12 կիլոմետր ինքը հետել է տալիս։ Այո, այս գյուղը, ասենք, դա Հայաստանի սուվերեն տարածքն է։ Այսինքն այս գյուղից հետո պետք է լինի Հայաստանի սահմանապահ, հետո պետք է լինի ադրբեջանական սահմանապահ, Հայաստանի սահմանապահ, հետո Հայաստանի սահմանապահ, նորից ադրբեջանի սահմանապահ։ Այսինքն սա բացարձակ աբսուրդ է, իր առասները, իր առասները բացարձակ աբսուրդ է, աբսուրդ է, հասկանում եք։ Հետո որ ասում է, մենք ոչ մի բան չենք արել, բան չենք արել, տարածք չենք տվել, մի սանտիմետր տարածքանք ռեֆերենդում կլինի, ոչ մի ռեֆերենդում չի լինի, հաջորդը, ինքը ինչ ասում, ասում է, ադրբեջանցիք մեզ ասում են, որ մենք իրանցից գյուղատեղ ենք վերցրել, իսկ իրանք մեզից չեն վերցրել, սուտ ասում, բարձրաշեն է, կամ բարխու դարլի գյուղատեղի է, այնտեղ բնակավեր չի եղել։ Մի խոսքով էս ստերի տարապը, ինք իրա ժողովրդին կառավարությունից և մարսպետանից տանում անստում ոսկեպար, հենց նրանց դեպ խոսում ա, ընդեղ ոսկեպարցի չկա, կաղաղա մի երկու հոգի վերջում թողել են նստի, և այսպես մենք պարզապես բզգտում ենք Հայաստանը, այս գյուղը տալով ընդհատվում է ճանապարհը դեպի Սյունիք, իհարկե կարելի է գյուղամիջյան ճանապարհները վեդիով ուրցածիրով դուրս գալ, բայց վտանգի տակ են հայտնվում, անմիջական վտանգի տակ են հայտնվում Պարուր Սևակ գյուղը, դա Արատի մարզում է, և այստեղ սկսվում է արդեն Վայոց ձորի մարզը, Չիվանը Ելպինը վարի են գնում, Չիվա և Ելպին գյուղերը վարի են գնում, այստեղ այս գյուղը հանձնելով 4 գյուղ է դատարկվում, ասենք եթե մենք Բարխուդարն ենք հանձնում Իջևանում, անպայման պետք է դատարկվեն Աչից, ուրեմն Այգեհովիտ, Վազաշեն, դրանք Իջևանի նախկին տարածաշրջանի գյուղեր են, այնուհետև Պարավակարը, որովհետև միակ ճանապարհն է, որ դեղա գնում, կթողեն դուրս գան մարդիկ, և ծախսել կդատարկվի նույն ոսկեպարը, Կիրանցը, Բաղանիսը, մի խոսքով, այսինքն, պլուս դրան, ընդեղ էլ մենք զրկվում ենք ճանապարհից, որով դուրս են գալի Վրաստան։ Պարոն Բաքրատյան, երբ դուք ժամանակին խոսում էիք այս խնդրի մասին, Գարիկ Սարգսյանը ձեզ հրավիրել էր խաշ ուտելու այստեղ, այդ հրավերը ընդունել եք։ Ընդունել եմ, եկել եմ, թող խաշ ուտենք։ Տեղյակ է, որ եկեք։ Ինչ ասեմ, թող հաղորդեք, թող զանգ տա ինձ, նորից գալիս եմ, այստեղ խաշ ուտելու։ Պարոն Բաքրատյան, թող բերի նախկին այդ մարսպետներով բաներով, թող գան մի հատ խաշի սեղան կցեն։ Պարոն Բաքրատյան, Նիկոլ Փաշինյանը տավուշում հայտարարեց, որ սահմանազատումը հենց տավուշից է սկսելու։ Դուք կարծում եք, որ այս տարածքները ինքը փուլային կտա, այսինքն նախ տավուշում, հետո հերթը կհասնի Տիգրանաշենին, թե ընդհանուր փաթեթով։ Ընդհանրապես միայն, գիտեք, ինքը շատ լավ հասկանում է, ինքը մեզ բոլորիս հիմարի տեղը դնում։ Սահմանազատումը սկսում է նախնարանից, որ պայմանավորվում են, ինչպես պետք է սահմանազատում անեն, որ քարտեզներով։ Դա չորոշած, մենք այս ամեն ինչը կտանք, արդյունքում խաղության պայմանագիրն է կլինի, բայց արդյունքում ոչ մի տեղ գրած չի լինի, որտեղ է սկսվում և վերջանում Հայաստանը, որը անընդհատ արդեն և 2025-ին, և 2026-ին, 2027-ին Ադրբեջան անընդհատ մի բան ա ուզելու։ Բայց գյուղերից հետո նրանք կուզեն 3 ճանապարհ, իրենց կարծիքով Փաշյանը ստորագրել է միջանցքները, պետք է տա։ Հայաստանը դա անվանում է, ամոթից ելնելով, անվանում է, հետի ադրբեջանական երկ են երկում այդ խաղաղության խաչմերուկը, ադրբեջանական երկն է, դա Բաքվում է գրվել, գուցե Էրդողանը խմբագրել է այդ երկի տեքստը, բանա, ուրեմն, այդ խաղաղության խաչմերուկը այն է, որ երեկ ճանապարտանք Սյունիքով Ադրբեջանին, անվերահսկելի, դեպի Նախճավան։ Եվ հետաքրքիր է, որ երբ որ այս բաները ես ասեցի, մի շաբաթ առաջ զանգեցին, թե կարան գտնենք
փաստաթղթերը, որով այս գյուղերը Ադրբեջանն է, չի, ես տեղն ասեցի։ Միշտ կառավարությունը հայտարարություն արեց, ուշադրություն չեք դարձել։ Չեք, ուշադրություն չեք, է։ Գրեց, ըմբռնելի է Հայաստանի այն մտածումը, ըստ որի ճիշտ կլներ փաստաթղթեր տային, որ այդ բնակավայրերը իրանցնա։ Մի բան ընդունեցին։ Եվ սա արեց հայտարարություն ոչ թե Փաշյանն, այլ աշխատակազմը։ Դրան հետևեց Ալիևի հայտարարությունը, այ այդ թվա 2018-ին սա խոսք է տվել։ Ինչ ասում Ալիևը, ասում ասի քարտեզ, մարտեզ չի տաք։ 18-ին ասեց խոհ անցնելը խոսում է տրվել։ Խոհ անցնելը խոսում է տուր։ Քարտեզներ չեն տաք։ Իսկ հիշում եք, երբ որ Պուտինը ասեց 1026-ի քարտեզները բանենք։ Մի Պուտինը մի բան գիտեր, չէ՞։ Գիտեր, որ 26-ի քարտեզում ոչ ասկերպար կա, ոչ այսպես կոչված Տիգրանաշենկա, այդպես պրոբլեմ չկա։ Իսկ հիշում եք դրանով պատասխանեց։ Ինչպես Սարգիս Արման Եղոյանը հայտարարեց, որ ոչ, մենք 76-ի քարտեզով պետք է անենք։ Ադրբեջանը ասեց, Պուտինն էլ թող ցենը կդրի, Արման Եղոյանն էլ, ոչ մի քարտեզով չեն կանել։ Պարոն Բաքրատյան, ասում եք, ձեզ դիմել են եւ դուք ասել եք իրավական այդ փաստաթղթերը, ձեր կարծիքով կան հստակ քարտեզներ, կան իրավական դիմորայք։ 1980-ականներին Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, Անտոն Քոչյանը, Կարեն Դեմիրճյանը բարձրացնում են հարց. Ախպեր, այս անկլավները, որ քարտեզների վրա գծում եք, այդ երբ ենք մենք տվել Ադրբեջանի։ Ես սկսում եմ քննարկումները։ Քննարկումները լինում են երկու կողմին, հրավիրում են Մոսկվա Կրիչկովի մոտ։ Պարոն Կրիչկովը պետ անվտանգության պետներ։ Եվ 193-ը պրոտոկոլ է կազմվում։ Ըստ այդ պրոտոկոլների գոյություն ունի մեկ անկլավ Ադրբեջանի տարածքում Արցախը, դա էքսլավա մեր համար, այնինչ որ անկլավա այդ երկրում, էքսլավա այն մյուս երկրի համար, հա։ Եվ Հայաստանի տարածքում ոչ մի բան չկա։ 193-ը պրոտոկոլ որ ստորագրել է, եւ Հայաստանը եւ Ադրբեջանը։ Թող գնան վերցնեն։ Արուշան Հակոբյանի մոտից թող վերցնեն այդ արձանագրությունը եւ ուսումնասիրեն, վերջ։ Պարոն Ակրատյան, հիմա այս ամենի կանխումը դուք ինչպես եք պատկերացնում, Նիկոլ Փաշինյանը հստակ այս ամենի կանխումը շատ մի հասարակ բան, 5 միլիոն մարդ լսվեք, մարտի 27-ին ժամը 18:00-ին միասին շարժումը պարոն Սարգսյանի իմ համանախագահությամբ 5 միլիոն մարդ ձեզ պետք է փոխել իշխանությունը, վերջ։ Լսվեք, փոխեք, ոնց որ 18 թվին ոգևորվել եք, փոխում եք։ Այսինքն այս տալուց չի երևում, որ վերջը որտեղ է։ Հասկանում եք դուք։ Տեսնում եք, որ մի հատ գյուղ տալիս ենք, մյուս գյուղերն են բացվում։ Սրա մասին է, որ չեն խոսում։ Օրինակ դուք կլինեք այլևս դրանց այս գյուղը տալուց հետո Ելպինում կամ Ռինդում ծաղկում, հիմա աշխատավոր գյուղեր են, դուք կապրեք այնտեղ։ Այս սարերին լինելու է դեպի այնտեղ ուղղված հրանոթ։ Գյուղատնտեսության հանգումը Հայաստանում արդեն կազմել է 12% 6 տարում։ 12% 6 տարում։ Այն պատճառով, որ անդա թող ենք տալիս, ռեսուրս չկա, էլ ող չկա մշակելու։ Հասկանում եք, ինչքան կարող ենք։ Նախկին Մարսպետի համառանոց այստեղ չի, պարոն Բաքրատյան։ Պետք է որ լասում են այստեղ, հա, հա։ Պետք է հանձնի Նիկոլ։ Չգիտեմ, հետ իրանից արսեք, հա։ Ահ, իրանք ինքը ձևն էլ գիտի։ Գալիս ասում են ոչինչ, քոտունը դուժումա փող կտամ։ Տալիս եմ ավելի շատ, քան թե քոտունն արժի։ Այստեղ ինքը արժի կա համառանոցը, գուցե ոչ մի բան։ Շքեղը չգիտեմ։ Մարդը երեխունա կորցում, գալիս է ինչքան փող տամ երեխուն, որ դառնաս իմ կողնակիցը։ Երեխուն կորցնելուց հետո զոված երեխեքը, որ իսուր տեղը զոհվեցին 5000 մարդ, դրանց ծնողներին փողով դարձնում է իր բանը, իր համակիրը։ Պետական բյուջե հաշվի։ Փող չի մնում բյուջե, մենքան այս փողը տալ, փող չի մնում թոշակ մոշակ տա։ Հասկանում եք։ Պարոն Բաքրատյան, Նիկոլ Փաշինյանն ասում է Ալմաաթի հերճակագիրը գոյություն ունի, դրանով տալիս եմ։ Չի ասում, չկա Ալմաաթի հերճակագիրը, ասեցի չկա։ Ալմաաթի հերճակագիրից հետո կա 94 թվի մայիսի զինադատարի համաձայնությունը, որը վերաբերում է նաև Հայաստան-Ադրբեջան սահմանին, ոչ միայն Արցախին։ Այդտեղ հստակ գրված է, որ այնտեղ որտեղ կանգնացեք մնում է։ Եվ 91-ի բանի Ալմաաթի հերճակագիրով այս մասին խոսք չկա։ Ինչպես մենք դու Արմատի հրճակագիրը ոչ ասում, այստեղ կա Տիգրանաշեն չի քարքիա քարքին պիտանք։ Ինչպես մենք դու հրճակագիրը ստորագրվել այն բանից հետո, եւ ադրբեջանական կողմը Քրիչկովի մոտ արձանագրությունը ստորագրել է։ Այսինքն սուտ ասում, սա 91-ի հրճակագիրը հետ կապ չունի։